Տիկին Վարդանյան, ինչ է սպասվում մայիսի 9-ի Երևանում? Բաքրա Սրբազանի առաջնորդությամբ շարժումը հայտարարել է, որ մայիսի 9-ին գալիս է Երևան հարցեր տալու եւ պահանջներ հնչեցնելու ու այդ պահանջներին պատասխաններ ստանալու։ Կա երկրում ապօրինի գործընթաց, կա երկրի հանձնման ապօրինի գործընթաց, այդ գործընթացը պիտի կասեցնի։ Բազմաթիվ անգամներ շարժման առաջնորդը հնչեցրել է, որ պահանջը այս պահի դրությամբ գործընթացի կասեցումն է։ Մնացածը ես վստահ եմ, որ շարժման առաջնորդները կկարողանան պատշաճ, սպառիչ պատասխաններ տան, բայց մենք պիտի հասկանանք, որ մի ուժ կա, մի բևեր կա, որ ասում է, ես կարող եմ անել ինչ ուզում եմ, ես եմ որոշում Հայաստանը որտեղ է սկսվում եւ որտեղ ավարտվում, եւ ես Ադրբեջանի հետ պայմանավորված դա անում եմ։ Հիմա ձևավորվում է հակակշիռ ուժը դրա, ժողովրդային ուժը, առաջնորդությամբ Սրբազանի, ով ասում է, դու չես որոշողը, ժողովուրդն է որոշողը, այս գործընթացը ապօրինի է, պիտի կասեցվի, որևէ մեկը սահմանագծման, սահմանազատման գործընթացին, սահմանների որոշմանը դեմ չի, դեմ է, դա Ադրբեջանը երբ որ ատրճանակը դրել է քունքիդ ու ստիպում է իր վերա ցանկացած թղթի տակ ստորագրել այդ տարբերակին, մենք էլ այդտեղ բոլորիս պահանջները համընկնում են, դեմ ենք դրան, եւ դրա համար մայիսի 9-ին այդ գործընթացը մենք պիտի բռնենք այն ձեռքը, այսինքն կոտրենք այն ձեռքը, ով իրականացնում է այս գործընթացը։ Իշխանությունը ձեզ ասում է, իսկ ինչ եք առաջարկում դրա փոխարեն։ Նախ այդ այլընտրանքի հարցը, գիտեք, այլընտրանքը սկսում է չանելով այն, ինչ անում են իրենք, առաջարկում ենք Ադրբեջանի միակողմանի զիջումները չբավարարել, առաջարկում ենք չհայտարարել գյուղերը Հայաստանի վերահսկողության տակ գտնվող, որ ադրբեջանական են, որ դրանով լեգիտիմ իրավունք չտանք Ադրբեջանին մեր վրա հարձակվելու, առաջարկում ենք բանակցությունների սեղան բերել մեր տարածքներից, դեօկուպացիայի հարցը, մեր տարածքներից դուրս գալու հարցը, առաջարկում ենք Բաքվի գերիների հարցը լուծել, առաջարկում ենք բանակցությունների սեղանի չհանել Արցախ վերադարձի հարցը, մենք հիմա քննարկում ենք Տավուշից տարածքներ զիջելու հարցը, որովհետև հրաժարվել ենք բանակցությունների սեղանում քննարկել Արցախի ժողովրդի իրավունքների պաշտպանության հարցը, այսինքն այլընտրանքը սկսում է չանելով այն, ինչ արել են իրենք, մենք ցանկացած այլ ազգային ուժ Արցախը չեր ճանաչի Ադրբեջանի կազմում, որևէ այլ ազգային ուժ երբեք չեր ասի, որ հիմա այնտեղ որտեղ կանգնած է հայկական հայ զինվորը, դա ադրբեջանական տարածք է, այլընտրանքը դրանից է սկսվում, իսկ մնացած դիվանագիտական, ռազմական, տնտեսական այլընտրանքները դա մասնագետները փաթեթներով ներկայացրել են, ու կան այդ այլընտրանքները, ով ասում է, որ Նիկոլ Փաշինյանի առաջարկած օրակարգին այլընտրանք չկա, ինքը ասում է, որ մենք Արադ Միրզյանից լավ արտաքին գործերի նախարար չեն կարող ունենալ, Նիկոլ Փաշինյանից լավ վարչապետ չեն կարող ունենալ, Սուրեն Պապիկյանից լավ պաշտպանության նախարար չեն կարող ունենալ, կարող ենք, այս ազգը չի չորացել արմատը, 100 անգամ ավելի լավը կարող ենք ունենալ, մեր այլընտրանքը այդ է, այս երկիրը կարող է ունենալ 13 հոգանոց պրոֆեսիոնալ ազգային շահեր առաջ տանող ղեկավարներ, այդ մարդիկ կան, այդ մարդիկ ստեղ են, այդ մարդիկ Երևանում են, Սյունիքում են, Տավուշում են, իրենց այլընտրանքը ազգային շահերով պրոֆեսիոնալ մարդիկ են։ Նիկոլ Փաշինյանը այսօր ասուլիսի ընթացքում ասել է, որ սահմանազատման կասեցման այլընտրանքը պատերազմն է։ Իսկ ով է խոսում սահմանազատման գործընթաց չանելու մասին կամ սահմանագծման եւ զատման, ով է դրա մասին խոսում, իրենք ստեղծում են հողմաղացներ եւ հերոսաբար պայքարում են այդ հողմաղացների դեմ, ով է որևէ ադեկվատ մեկը հայտարարել է, որ սահմանագծում եւ սահմանազատում պիտի չլինի, բայց մեկը աշխարհում մեկ պետություն կարող եք ցույց տալ, որ առանց խաղաղության պայմանագրի, առանց այդ բարի դրացիականությունը ապահովելու Բաքվում գերիներ ունենալով ճշմամական երկրում գերիներ ունենալով սահմանազատում եւ սահմանագծում է անում, այդպիսի նախադեպք կա, մենք չեմ հասկանում, աննախադեպների երկիր ենք, հատվածական սահմանազատում եւ սահմանագծում ով է արել այլ ուրիշ բացի Փաշինյանից, որտեղ է դա տեսվել ընդհանրապես, հետեւապես թող այդ բանով չվախեցնեն, էլի որևէ մեկը այդքան նաիվ ու հիմար չի, որ պատերազմ ուզի, որևէ մեկը այդքան անգետ չէ, որ դեմ լինի սահմանագծման ու սահմանազատման, հակառակ այդ մենք ենք ուզում ու իր վիճակի ենք ան ճիշտ սկզբունքների հիման վրա դա իրականացնել, այդ ինքն է, որ իր տված խոստումների պատճառով չի կարող ապահովել մեզ իրական սահմանագծում ու սահմանազատում, ինքը կարող է մեզ համար ապահովել նոր կապիտուլյացիա։